2000 թվականի օգոստոսի 10-ին ծնվել, շատ դժվարությամբ ծնվել, նույնիսկ հույս չունեին, որ կապրի, խեղդված էր ծնվել ինքը, բայց պայքարեց, փոքրուց դեռ ինքը ուներ այդ հակումը պայքարելու, պայքարեց, շատ ակտիվ մանկություն ունեցավ, թե մանկապարտեզում, թե դպրոցում, սիրում էր մրցույթների մասնակցել, 6 տարեկանում գեղեցկության մրցույթի մասնակցեց, հաղթեց, դրանից հետո ինչքան օլիմպիադաներում այդ մեղուն, այդ կենգուրու մրցույթներին պարտադիր մասնակցում էր, թեթև ատլետիկայով էր զբաղվում, բազում պատվոգրեր ունի, սիրում էր շատ նկարել, գեղարվեստի դպրոց էր հաճախում։ Ազատի մասին շատ երկար, անսպառ կարելի է խոսել։ Ազատը հենց մանկությունից աչքի էր ընկնում իր յուրահատուկ բնավորության գծերով։ Չկա մի բան, որ ասեմ Ազատը չէր սիրում, իսկ եթե մի բան սիրում էր ու նվիրվում էր անմնացորդ։ Սիրում էր բնությունը, կենդանիներին, արվեստը, բոլոր բնագավառներում Ազատը կար, նկարում էր, չէր կարողանում այդպես նվագել, բայց գիտար գնել տվեց, զբաղվում էր, սիրում էր կենդանիներին, ամեն տեսակի կենդանի պահում էր, սեր կար դեպի բնությունը, սեր կար դեպի հայրենիքը։ Շատ լավ երեխա էր, 5-րդ դասարանից մինչև 12-րդ դասարան իմ մոտ են եղել, ինքն էլ, մյուս աշակերտներն էլ, շատ ընկերասեր, հարգանքով, ընկերների հետ շատ բարեսիրտ, ամեն խոսքիդ իր տերը, լավ սովորող, ես կասեմ, մի հատված կասեմ իր ամեն լավ կողմերից, որ ինքը ոնց կազմակերպեց մեր վերջի զանգը, ամեն ինչը ինքը արեց, աղջիկների հետ, տղաների հետ կազմակերպեց, թե խոսքերը, թե դահլիճը դասավորելը, զարդարելը, ամեն ինչը, և իրան հարգում էին իր դասարընկերները և լսում էին, իրա ասացը իրանց համար, ոնց ասաց սենց տեղ ուներ։ Շատ խելացի, շատ հարգալից, շատ, այսպես ասեմ, հիշում եմ ամենալավ բաներ ես երեխայից, որտև հարգանքով չափից ավելի հարգանքով երեխա։ 12 տարի ենք սովորել իրար հետ, դեմ Ազատը շատ ընկերասեր էր, շատ ընտերիմ, շատ հոգեհարազատ էր մեզ, երբեք չէր թողնի, որ տխրես, որ քեզ վատ զգաս, շատ էինք վիճում իրար հետ, շատ էինք նեղանում իրարից, բայց այդ նեղանալը 5 րոպե էր տևում, 5 րոպե հետո գալիս էր ու ինչ-որ հումոր էր անում, որ բարիշես, որ նեղացած չմնաս, շատ ինքը շատ էր սիրում բնություն, կենդանիներ, ամեն ինչ անում էր, սովորում էր դպրոցում, պարապում էր, նույնիսկ երեխաների հետ մաթեմատիկա էր պարապում, ու այդ ամեն ինչի մեջ ժամանակ էր գտնում ընկերների հետ անցկացնելու։ Ամբողջ օրիկ 10-ից գալիս էր, նստում էր, աշակերտներ ուներ տանը, պարապում էր, ասում էի, հոգնած ես, առանց են էլ ընտեղ ուղեղը ծանրաբեռնված գալիս ես, ասում էր, մամ, եթե ես կարամ, ստեղծեմ, աշխատեմ, ինչի ես քեզանից գումարուս եմ։ Չկար մի այդպիսի տոն, չկար մի այդպիսի առիթ, որ ինքը դա հաշվի չարտեր, անգամ իմ ձայնը տոնայնությունից հասկանում էր, այդ օրը ես տխուր եմ, ուրախ եմ, ի պատիվ իրան դպրոցում ամեն տարի որպես լավագույն ծնող պատվոգիր էի ստանում։ Ազատը միշտ եղել է աշակերտ դպրոցում, նա երբեք չի չարաշահել այն հանգամանքը, որ ես մի տան անդամ ենք, ես իր հորեղ որկինն եմ, միշտ եղել է որպես աշակերտ, միշտ ունեցել է միշտ տետրակը, գրավոր աշխատանքները պատրաստ, և բացի դրանից նա լավ էր սովորում, ինչպես մեր ուսուցիչները վկայեցին, նա լավ էր սովորում, ընդունակ էր, ինքան երազանքներ ուներ, ինքան շատ բաներ մնաց կիսատ, և այս երկիրը մեր Հայաստանը կորցրեց բժիշկների, ինժեներների, արվեստագետների, շատ մեծ բան կորցրեց, որովհետև այդ երեխեքի մեջ ենքան սեր կար, ենքան կյանք կար,
անվերջ կարող էր խոսել Ազատի մասին։ Ազատը որ գալիս էր օդպուսկ, ամեն օդպուսկ գալուն մի հատ գալիս էր դասանի աղջիկներին բոլորին տեսնում էր տուն։ Հետո գնալուց էր նորից գալիս էր մեզ հաջող էր անում, նոր գնում էր։ Անպայման տեսնում էր, ես վերջում որ հենց դեռ պատերազմը չէր սկսել, մի ամիս հետո պիտի սկսեր, այդ ժամանակ սայթով գրեց, շատ համ գրվում էինք, համ զանգում էր, 6 անգամ հարցրեց ոնց ես, ասում եմ ոնց որ մի տեսակ ես գրում, հա, ոնց ես, չգիտեմ ոնց որ զգար, այդ պահը ոնց որ իմ մեջ մի բան փոխվեր, մի բան զգայ, որ մի բան լինելու էր, որ անդադ հարցրեց ոնց ես, ես հետեմ մի բան եղավ, չգիտեմ մի բան պատահեց, կատարվեց իմ մեջ, ոնց որ մտածայի, որ մի բան կարող է լինի իր հետ։ Կարճ էինք խոսում, բայց ամեն օր զանգում էր, իսկ այդ վերջին օրը, որ դեպքը պետք է լիներ, զանգեց, մամ ասեց, երկու օր չսպասես, զանգիս չեմ զանգելու, ասի խի տղես, մամ դե ասեց, բան չունեմ, զայրատ չկա, չեմ կարողանա կապնվեմ, բայց եղբորն ասել էր, որ գնում ենք Թեժ Մարտի, որ հանկարծ բան լինի, որտեղ փնտրենք իրեն, այդ աթսեից վիրավորվել արդեն, ավարտված ա եղել, հետ գալուց են եղել, ճանապարհին ինքը տանկի վրա նստած ա եղել, ճանապարհը ուղորթելուց ա եղել, որ լույս չվառեն, չնկատեն իրանք, այդ պահին գցել ա բեկորա կպել։ Իրանց ես քայլով, իրանց ես ամեն ինչով մենք ապրում ենք, բայց իրանք չկան, պտի իրանք լինեին հիմա, թե Գևորգը, թե Ազատը, թե մեր մյուս տղաները, հողոտը թվել լինի բոլորին։ Ճիշտ է, մենք հպարտ ենք, բայց այդ հպարտության մեջ կա ցավ, կա կարոտ, կա մեծ վիշտ, որը շատ դժվար է փարատել այդ հպարտությամբ, չգիտեմ, ինչքան երեխեք կորցրեցինք։ Շատ էր սիրում կյանքը ու միշտ վրասում էր, չգիտես ինչի, իրա համար ժամանակը միշտ քիչ էր, չէր հերիքում, միշտ ժամանակի սակավությունից բողոքում էր։ Երբ որ ընդունվեց համալսարան, ասում էր, մամասում էր, այնպիսի ճարտարապետ պետք է դառնա, այնպիսին շենքեր պետք է նախագծեմ, որ Թամանյանի արձանը հանեն իմս դնեն, բայց չհասցրեց, չհասցրեց իմ տղեն։